Հայտնի աստղահոգեբան Լյուսիա Հակոբյանը դեռևս ամիսներ առաջ էր կանխատեսել Կիրակի օրվա ուժային համակարգի պատասխանատուների անակնկալ պաշտոնակությունները։ Արդյոք այս պաշտոնակություններով կավարտվի պաշտոնակությունների օղակը։ Հարցը ուղղել ենք անձամբ աստղահոգեբանին, ով նախ նկատեց։ Շնորհակալ եմ հարցի համար, որովհետև ինձ շատ պետք է, որ այդ հարցերի պատասխանը տա։ Բոլորը գիտեն, կարող եմ ասել, աշխարհը գիտեն, որ ես ձեզ բնակարանի խնդիր ունեմ, ես դա չեմ թաքցնում, ու մեղավորները հենց արդարադատությունում է եղել, ովքեր որ դատավորներին ճնշել են, 3 դատավոր ու 3 անգամ ճնշել են, որ նույն դատավորը կարող է իր որոշումը հերքի, չեղալ համարի, եւ այդտեղի մեղավորությունը ու մեղավորությունը արդարադատությունում աշխատող պաշտոններ զբաղեցնող Կարեն Անդրասյան եւ Մինասյան, որտեղ ես դատավորներն իրենք ասել են, դրա համար տեսեք, այստեղ ոչ Փաշինյանի պատիժը, ոչ Լուսիա Հակոբյանի պատիժը, այստեղ Տեզերքի պատիժն է։ Ես այդ երկուտով, որտեղ միայն ես չեմ ու քանի հոգու այդպես արված, դատավորն այդքան գլուխ ունի, որ կարող է ինքը որոշումը չեղալ համարի, իհարկե չունի, առանց ղեկավարի նա չի կարող ոչ մի բան անի, եւ իրենք էլ հենց ասել են։ Հիմա իրանք դուրս եկան, տեսնենք ինչ ընթացք ունենա, ու ես գիտեմ, որ դրական ընթացք ունենա։ Հիմա ինչի համար է հենց այս հարցը ես բարձրացնում։ Մնացած բոլոր նախարարներ, ովքեր իրենց պաշտոններում դեղ աշխատում են, իրանցն էլ կարող են նույն բանը լինի, եթե իրանք անարդար գործեր անեն, որովհետև 25 թվականը մարտի վերջերից, որ Սելյուսին գոյություն ունի կարիճում ա գտնվում, հերթով սկսում են պատիժներ ստանալ։ Մենք գիտենք, որ հարուստի կրպանին կտնում են, իրանք արդեն շոկային վիճակում են լինում, ոնց որ գրածա ավելի հեշտ է ուխտին աստեղի անցքով անցկացնես, քան հարուստի ունեցվածքից կտրվի։ Եթե այդ բոլոր նախարարներ իրանք ճիշտ էին աշխատել, այդ ինչից մի կար ժամանակում այդքան իրենք հարստացան։ Մեկ, ինձ իրանց հարուստությունը բացարձակ չի հետաքրքրում, բացարձակ, որտեղ ինչքան էլ ես չարանամ խոսեմ, այդ իմս չի լինելու, ու թող մարդիկ մի քիչ առաջ մտածեն։ Ես նայում եմ հիմնական երկրի վիճակից, ինչի երկրի վիճակը կարգի չի գալիս, բարիս համար ներողություն բեսպրիձել աթարը, ով ինչ ուզում անումը, հանցագործությունները լիքը, սպանությունները, սրիկայությունները, թալանը շարունակում է և պատիժ չկա։ Ինչքան էլ ասենք վարչապետը անի, չի անի, այդ էլ ինչ չի հետաքրքրում, քանի որ ես աստղաբան եմ, իմ աշխատանքը միակ Տեզերքն է և մոլորակներն են, ես ամեն ինչ դրանից ելնելով եմ ասում, որ պատիժները անխուսափել հենց այդ ընտանիքների, որ մի նախար առողջապահության կլինի, որ ամենից կարևորն է, որտեղ մարդու կյանքի հետ են գործ ունենում, բժիշկները ես չեմ հասկանում անգրակետ են, թե աչքները փակած են, թե չեն հասկանում, որ ինչքան մահեր հիվանդություններ ու սխալ բուժումներ, սխալ անալիզներ, հետևանքները ես տեսնում եմ ինչա։ Ինչի, եթե այդքան ճիշտ են աշխատում, չեն գնում արտասահման բժշկվելու, ու ասես գնում է Գերմանիա կամ Ֆրանսիա, ինչի համար, բոլորը ստեղ սարքերը, տեխնիկան, ապարատուրան, դեղերը, որ կան, ինչի չի լինում, որովհետև առողջապահության ոլորտը, ով կա ղեկավար, ինքը իր տեղում չի, որտեղ ինքը մասնակից չի։ Իմ աստրոլոգիան դա ցույց տալիս է, միգուցե արդեն ինքն էլ դուրս կա, միգուցե ինքն էլ դուրս կա, բայց կա էլ դուրս է կողներ։ Հիմա ես կարդացի այդ նախարարները, ովքեր հրաժարական են տվել, իրենք իրենց աշխատանքը գովեցին, որ մենք այսքան ժամանակ ճիշտ ենք աշխատել, մեր կառույցը լավ ենք պահել, եթե ճիշտ են արել, թե երկերը կարգին վիճակում լիներ, օրենք լիներ, չկա օրենք, օրենք չկա, ես բրիձել եմ միան։ Հիմա ես նոր նախարարներ, ովքեր կընտրվեն, պետք է շատ ճիշտ աշխատեն, իրանց խղճի, եթե իրենք իրոք հայ են, հայրեն ասել են և իրենց երկիրը սիրում են, իրենք պետք է շատ ճիշտ աշխատեն, մարդ ինչ է լինում ղեկավար, որպեսզի այդ կառույցը կարգի բերի, շտկի, հիվանդին բժշկի, բայց ոչ թե քանդի լինի, ներքին գործերի շատ կարևոր է հիմա ոստիկանությունը, օրենքները լինեն, արդարադատությունը, օրենքները լինեն, մարդուրերի իրավունքների պաշտպանը, միայն թղթի վրա գրած, ոչ մի բան չի արվում։ Ես միակ
աստղաբանն եմ, որ համարցակ կարող եմ խոսել, որտեղ ինչ խոսում եմ, հիմնավոր եմ խոսում։ Ու միայն իմ շահերից չեմ խոսում։ Ինձ հարյուրավոր մարդիկ են զանգ տալիս գրում, որ ես ինչ-որ մի բանում օգնեմ, կամ իմ փաստաբանին ասեմ, որ իրենց օգնի Լևոն Բաղդասարյանի, դու ինքդ էլ գիտես ինչ հրաշալի եւ գրագետ մարդ է։ Այո։ Ես որ մեկին օգնենք, որ լիքն են, լիքը, ամեն երկրորդ տնազուրկ ա եղել, դիվադատար, մարդիկ երկիրը քոչում են, լքում են Հայաստան, ինչի համար, որտեղ օրենք չկա։ Այ հիմա, եթե այս նոր նախարարը ամսի 26-ը նոյեմբերի, նոյեմբերի 26-ից մինչև 15-ը դեկտեմբերի շատ կարևոր ժամանակաշրջանը, Մերկուրի մոլորակով եմ նամ, լավ, էլ մոլորակները չասել, սա տալիս է միջազգային հարցեր, միջազգային հարաբերություններ, տալիս է բոլոր այն հիմնարկ ձեռնարկությունները, որտեղ օրենքն է խոսում, փաստաթղթերի վերանայում, անարդարության բացահայտում և շտկում։